Երևանի քաղաքապետարանը վերջին 3 տարվա ընթացքում կառուցել է 2005 թեքահարթակ, եւս 420-ը կավելանա այս տարի։ Նոր թեքահարթակները լիովին համապատասխանում են ստանդարտներին ու հարմար են հաշմանդամություն ունեցող անձանց տեղաշարժման համար, վստահեցնում է Երևանի փոխքաղաքապետ Կամո Արեյանը, բայց նա չի հերքում, որ ավելի վաղ կառուցված բազմաթիվ թեքահարթակներ ունեն թերություններ, ավելին քաղաքի 39 ստորգետնյա անցումներից ոչ բոլորն ունեն թեքահարթակներ։ Այ խնդիր է մնացել հին շենքերում, դրանք առողջապահական հաստատություններ են, հանրակրթական դպրոցներ են, նախադպրոցական հաստատություններ են, արտադպրոցական դաստիարակության, տարբեր նախարարություններ, տարբեր պետական կազմակերպություններ, որտեղ ի սկզբանե նորմատիվով նախատեսված չի եղել։ Մենք ունենք շատ հին թեքահարթակներ, որոնց բազալտե սալապատումն արդեն քայքայված է շատ տեղերում, դա էլ ենք նորոգում։